Սթրի գյոլի տարածքում Հարություն Զաքարյանի նկատմամբ վտանգավոր բռնություն գործադրելու եւ աչքի տեսողությունից զրկելու մեղադրանքով կալանավորված Տիգրան Խաչատրյանը ժամեր առաջ ազատ արձակվեց։ Սյունիքի մարզպետի որդին կալանավայրում մնաց ընդամենը 2 ամիս։ Գլխավոր դատախազությունն այսօր բավարարեց 20-ամյա երիտասարդի կալանքը վերացնելու քննչական կոմիտեի 3-վա միջնորդությունը։ Քննիչը հիմնավորել էր, որ չի հաստատվել Տիգրան Խաչատրյանի կողմից Հարություն Զաքարյանին ծանր վնաս պատճառելու հանգամանքը։ Ծեծկրտուքի մասնակիցներից Յուրի Մանուչարյանը խոստովանել է, որ ինքն է խփել Հարությունի աչքին, դա հաստատել են մի քանի վկաներ։ Հարությունն էլ ըստ դատախազության պաշտոնական հաղորդագրության Յուրի Մանուչարյանի հետ առերեսման ժամանակ ընդունել է, որ իր աչքին հարվածել է ոչ թե Տիգրանը, այլ Յուրին։ Ուստի գործով հսկողություն իրականացնող դատախազը որոշել է, որ Տիգրան Խաչատրյանի կալանքի տակ գտնվելու անհրաժեշտությունը վերացել է։ Հիշեցնենք, մարզպետի որդին հուլիսի վերջին կալանավորվել էր հենց Հարություն Զաքարյանի ցուցմունքի հիման վրա։ Այսօր նրա հայրը Գագիկ Զաքարյանը որևէ խնդիր չէր տեսնում Տիգրան Խաչատրյանին ազատ արձակելու մեջ։ Երկելությունը, փոսագիտական եզակացությունները, վկաները ինքնախոստովանում է, ու քնչական կոմիտեն ընդունում է, որ դա ճիշտ է, այսինքն ինքը իր եզակացությունն անգել, ինձ անհանգստացնող բան չկա, ամեն մեկը իր համար թող գնա պատասխանը։ Տիգրան Խաչատրյանը հրահրելու, կռիվը կազմակերպելու համար է, թե ինչ հոդվածով է դատվելու, թող դատվի, ինձ պետք է եղել կոնկրետ իմանամ իմ տղայի աչքի հարվածողով, որովհետև ամենածանր հարվածը դա է եղել։ Իսկ ձեր տղան ինչ ասում է Յուրայի մասով։ Յուրան է իր դին։ Իմ տղան, այնտեղ գիտեք, կռվի ժամանակ շատ է խփողներ ներել։ Մարմնի բոլոր մասերում է հետ քայել։ Ինքը տեսել է բոլորին։ Ինքը չի հրաժարվում, ինքը ցուցմունք չի փոխում։ Բայց եթե բազում է քնությունը փոխագիտական, իմ տղային ի՞նչ ամնում անի։ Ճշմարտությունը ջրերը է սած ուսեք, եթե всё։ Վստահում եք, որ նախաքնությունը անաչառ է ու այդպես օբյեկտիվ ճշմարտությունը բացահայտում։ Սկզբից էլ վստահ եմ եղել, հենց սկզբից։ Բացառում եք, որ մարզպետը կարող է միջամտած լինի։ Ամոս կարար միջամտել է, իմ 5 հոգի իր ընտանիքից դատում է, ի՞նչ միջամտի։ Չէ, իր տղայի մասով առնվազն։ Դե տղան էլ է դատվելու, խի տղա չի դատվելու։ Կալանքից ազատվի։ Քո ազատ է, եթե օրենքով թույլատրում ա, քո ազատ է։ Մուտքը չի նշանակում, որ նա պատասխանատվությունից հրաժարվելու է։ Ես վստահում եմ, ազնվությամբ վստահում եմ։ Դե ասեք, նենց պայել չկա, որ ինչ որ Զաքարյաններին կան կաշառեն, Զաքարյաններին կան վախացնեն, դա բացառված բան է, բացառված։ Որ վախեցողը լինի, այսքան չի պայքարի։ Տիգրան Խաչատրյանը, հիշեցնենք, վերջին 2 տարում արդեն երկրորդ անգամ է ազատվում քրեական պատասխանատվությունից։ 2013-ին Ավետիկ Բուդաղյանի սպանության գործով նա կալանավայրում մնաց ընդամենը 3 ամիս։ Քնչական մարմինը հիմնավորեց, որ Ավետիկին սպանելն ու եղբորը Արտակ Բուդաղյանին ծանր վիրավորելը ինքնապաշտպանական դերթապատճառներ են ունեցել։ Մարզպետի որդու և թիկնապահի արարքներում հանցակազմ չկա։ Ինքնապաշտպանության վարկածն էլ ի սկզբանե շրջանառության մեջ էր դրել այն ժամանակ գլխավոր դատախազ Գևորգ Կոստանյանը։ Սյունիքի մարզպետի ընտանիքի սպանությունների, հանցագործությունների դեպքում բոլոր լուծումները գտնվում են։ Ակնհայտ է մի բան, որ հերթական անգամ լիսկան և իր բանդայի ակնառու ներկայացուցիչը, իր տղան, ուղղակի հովանավորվում են Հայաստանի Հանրապետության այսպես կոչված իրավապահ մարմինների կողմից։ Եվ դրա անմիջական և ուղղակի պատասխանատվությունը գրում է լիսկայի ընտանիքի անձնական փաստաբան, ներկայումս որպես գլխավոր դատախազ հանդես եկող Գևորգ Կոստանյանը, որին գլխավոր դատախազի պաշտոնում առաջադրել է մյուս պարագլուխը Սերժ Սարգսյանը։ Սա աղաղակող անարդարություն է ուղղված Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու դեմ, որով ըստ էության ամբողջությամբ ոչնչացվում է առանց այն խիստ ցածր մակարդակի վրա գտնվող հանրային վստահությունը Հայաստանի իրավապահ մարմինների նկատմամբ։ Գևորգ Կոստանյանն ի դեպ 3 Սուրիկ Խաչատրյանի ընտանիքի հետ մտերմության մասին հարցինի պատասխան վստահեցրել է։ Որևէ մտերիմ, ոչ մտերիմ, թշնամական, բարեկամական կամ չգիտեմ, ցանկացած այլ դրսևորման հարաբերություններ չունեմ եւ չեմ էլ ունեցել։